ըստ ընդդիմադիրների Հայաստանում գտնվող քաղբանտարկյալների, մասնավորապես Էդմոն Մարուկյանի համոզմամբ Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալ է, ինչպես կարող է ժողովրդավար երկրում լինել քաղբանտարկյալ։ Հայաստանում չկա քաղբանտարկյալ։ Ասում է Էդմոն Մարուկյանը, Սամվել Կարապետյանը, Միքայել arczepiskopos Աջապայանը, Բագրատ Գալստանյանը։ Մարուկյանն ասում։ Այո։ Մարուկյանը կարող է ասել, բայց քաղբանտարկյալ, որպեսզի այդ սահմանումը լինի վավեր, դրա համար Մարուկյանի ասելը քիչ է։ Մարուկյանը շահ ունի, ասում է քաղբանտարկյալ։ Բայց դրա համար կան չափանիշներ։ Քաղբանտարկյալ է, ըստ որոնց X անձը քաղբանտարկյալ է, թե քաղբանտարկյալ չէ։ Բացի դրանից էլ մենք տեսնում ենք ամենամյա Հայաստանին վերաբերվող զեկույցներ, որտեղ քաղբանտարկյալների առկայության մասին որևէ բառ տառ գոյություն չունի։ Բացի դրանից Հայաստանում կան նաև դեսպանություններ տարբեր, շատ տարբեր, որևէ մեկը, ասենք, քաղբանտարկյալի անուն տալով հայտարարություն չի տարածել։